Պաշտպանության նախարարության Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի ավարտական դասարանների սաներն են։ Նրանց համար դասերը վերսկսվում են, պատրաստվում են շարժվել դեպի վարժարան։ Պաշտպանության նախարարության ղեկավարության հետ խորհրդակցությունից հետո որոշեցինք սկսել դասընթացները։ Իհարկե նոր հարթակները հնարավորություն տալիս են օնլայն ուսուցում իրականացնել, բայց ըստ ռազմամարզական վարժարանի պետ Գեգամ Սարգսյանի ոչ մի օնլայն դասընթաց չի կարող փոխարինել կենթանի դասին։ Կենթանի դասն ինտերակտիվ է, առավել բովանդակային ու արդյունավետ։ Գոնե 12-րդ դասարանցիների, այսինքն մեր շրջանավարտների համար, որոնք որ մի ամիս է մնացել, որ պետք է ավարտեն դասերը եւ դիմեն ռազմական ուսումնական բարձրագույն հաստատություններ, նրանց համար նպատակահարմար կտանք, որ վերսկսենք դասընթացները։ Բոլոր միջոցները ձեռնարկվել են սաներին ռազմամարզական վարժարան տեղափոխելու համար։ Հանրապետության 3 ուղություններից հարմարավետ ավտոբուսները պատանիներին կտեղափոխեն Դիլիջան։ Բոլորը դիմակներով են ու ձեռնոցներով, մեկ առ մեկ ջերմաչափվում են եւ միայն բժշկի թույլտվությամբ մոտենում մեքենային, ախտանում ձեռքերն ու զբաղեցնում իրենց տեղն ավտոբուսում։ Հանդիպում ենք երեկոյան Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Հիմա մենք սաներին մեկուսացել ենք տվյալ պահին, յուրաքանչյուր ապրում առանցին սենյակում։ Բոլոր միջոցները ձեռք ենք առնելու, որպեսզի իրար հետ շփվեն, գոնե այսօր, քանի որ տեստ հանձնելուց հետո վաղը հավանաբար պատասխանները կլինեն, որից հետո կարող ենք արդեն բնականոն հունով շարունակել մեր դասերը։ Հենց վարժարանի տարածքում լսարաններից մեկում աշխատում են ռազմաբժշկական ծառայության մասնագետները։ Նմուշառում է արվում անխտիր բոլորից։ Թեստավորվում են ոչ միայն սաները, այլև վարժարանի ամբողջ անձնակազմը, այդ թվում նաև տեխնիկական աշխատողները, որոնք նույնպես կարող են շփում ունենալ սաների հետ, բնականաբար ուսուցիչները, դասակի հրամանատարներն ու ղեկավար կազմը։ Լաբորատոր հետազոտություններից հետո 2 օր անց հայտնի դարձան թեստավորման արդյունքները։ Ի ուրախությունս բոլորը եղել են բացական, թե սաներին է, թե ուսուցիչներին է, թե աշխատողներին է, թե բուժ պերսոնալին է։ Կազմակերպում ենք օրական 2 անգամ սաների ջերմաչափում, աշխատակիցների ջերմաչափում, ներկապային ջերմողներ չենք ունեցել, հետարգվում ենք, գանգատներն ենք ճշտում, կազմակերպման նաև սնունդը տեղում օրական 3 անգամ, դասապատրաստման փուլը անցնում է ըստ դասացուցակների, պահպանվում է 1 մետր հեռավորությունը միմյանցից։ Նախազգուշական միջոցները ձեռնարկվել են նաև դասերի ընթացքում։ Ընտրված են 3 ամենաընդարձակ լսարանները։ Պահպանված է սոցիալական հեռավորությունը։ Սաները նստած են առանձին կրկին դիմակներով ու ձեռնոցներով։ Ամեն օր տրամադրվում են պաշտպանիչ միջոցներ, դիմակներ, 3 անգամ փոխվում են ձեռնոցները, դասերից առաջ եւ հետո, ինչպես նաև ճաշարան այցելելիս ախտահանում են ձեռքերը։ Կարծում եմ, որ այս միջոցառումները բավարար պետք է լինեն, որպեսզի խուսափենք տհաճ միջադեպերից։ 10 և 11-րդ դասարանցի սաները դեռ կսպասեն համապատասխան որոշման, իսկ ավարտական դասարանցիների հետ պետք է խորհրդակցել։ Բանն այն է, որ նրանցից մի մասը որոշել է դիմել Ռուսաստանի բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններ, սակայն ելնելով ստեղծված համաճարակային իրավիճակից ոչ ոք չի կարող հստակ կանխատեսել, թե մեկ ամիս անց արդյոք դաշնությունն իր դռները կբացի մեր ուսանողների համար։ Այնպես որ վերակողմնորոշվելու կարիք կարող է նաև լինել։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուշ